անձրևի մասին։ Գիտե՞ք անձրևը ինչպես է առաջանում, երեխաներ։ Չգիտեք, հիմա պատմեմ ձեզ։ Առաջին փուլում տեղի է ունենում գոլորշիացում։ Արևը դուրս է գալիս, ջուրը գոլորշիանում է վեր։ Նայեք էստեղ։ Ջուրը, երբ որ տաքանում է, գոլորշիանում է վեր։ Հավաքվում է ամպերի մեջ, կուտակվում, կուտակվում և ծանրանում է, ամպերը ծանրանում է, խտանում է և հաջորդ փուլը մեր տեղումներն են։ Թափվում տեղումների տեսքով։ Այսինքն՝ գոլորշիացում, խտացում և տեղումներ։ Թափվում է տեղումների տեսքով։ Կուտակվում է ամպերի մեջ, նայեք մեր ամպիկի մեջ ինչքան ջուր է հավաքվել։ Տեսնում եք։ Այնուհետև թափվում է տեղումների տեսքով, անձրևի տեսքով։ Լավ, փորձենք։ Ո՞վ է ուզում փորձի։ Սպարտակ, առաջինը դու ես փորձում։ Նայեք, անձրևը կաթիլ կաթիլ թափվում է ներքև։ Ինչ է տեղի ունենում։ Дождик прошёл։ Какой водопад? Это какой-то водопад, а не дождь, да? Так։ Գոլորշիանում է ջուրը, տաքանում է, գոլորշիանում է ջուրը, բարձրանում է վերև։ Կուտակվում է, այնուհետև թափվում է ներքև, տեղումների տեսքով։ Կարող ես ասել։ Դուրս է գալիս, ջուրը գոլորշիանում է, բարձրանում է վերև։ Խտանում է։ Արևը դուրս է գալիս, ջուրը գոլորշիանում է, բարձրանում է վերև։ Բարձրացավ վերև, ինչ տեղի ունեցավ։ Խտացում, չէ՞, կուտակվում է ջուրը այստեղ և թափվում է ներքև տեղումների տեսքով։ Փորձենք, ինչպես է դա տեղի ունենում։ Փորձի։ Կուտակվում է ամպիկի մեջ ջուրը և թափվում է ներքև տեղումների տեսքով։ Ապրես։ Можно я тебе? Կարող ես։ Ջուրը գոլորշիացավ, կուտակվեց և թափվեց ներքև տեղումների տեսքով, անձրևի տեսքով։ Հիմա կարամ ես։ Ապրես։ Можно я тебе? Можно я?